Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության հովանու ներքո մեր երկրի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարբեր քաղաքներում անցկացվել է մարզական փառատոն նվիրված անկախության 25-ամյակին։ Գյումրիում միջոցառումների մեկնարկը տրվեց Մայր Հայաստան հուշահամալիրի տարածքից, որտեղ իրենց ունակությունները դրսևորեցին քաղաքապետարանի ատլետիկայի մարզադպրոցի սաները։ Աղջիկները ապատղաներն իրենց հնարավորությունները դրսևորեցին 1000 մետր կրոսավազքում։ Այս ստուգատեսի առանձնահատկությունն այն էր, որ մրցումների մասնակցեցին ոչ միայն փորձառու, այլև ատլետիկայում առաջին քայլերն անող մարզիկ։ Արամ Սարգսյանի անվան խաղերի մարզադպրոցում էլ իրենց ունակությունները դրսևորեցին ֆուտզալիստները։ Այստեղ էլ մասնակցության հնարավորություն ստացան նաև սիրողական մակարդակի մարզիկները։ Նարդին մեր երկրում տարածված խաղ է և միջոցառումների ծրագրում այն ունի իր ուրույն տեղը։ Գյումրեցի նարդիստներն իրենց կարողությունները դրսևորեցին Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի դպրոցում։ Մրցումների լարվածությունը հասավ գագաթնակետին և այս խաղի մասնակիցների ծյուրականչուրը գյումրեցում բնորոշ ոգևորությամբ հաճույքով նստեց խաղասեղանի մոտ շուրջ 10 անգամ։ Նարդին ունի պաշտոնական խաղի կարգավիճակ և առաջիկա Հայաստանի առաջնությանը կարող է մասնակցել այս մասնակիցների ծյուրականչուրը։ Դե իսկ ազատ ոչի ըմբշամարտի մասնակիտացված մարզադպրոցում տեղի ունեցան ազգային մարզաձև համարվող կող ըմբշամարտի կոտեբարտերը։ Մարզաձևի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այս մրցաձևների մեջ ներառում է գլորումների և հնարքների բազմերանգություն։ Մրցումներին կարող են հավասարապես մասնակցել ինչպես հունարունական և ազատ ոչինչները, այնպես էլ սամբիստներն ու ջուդոիստները։ Իսկ մարզական փառատոնի գլխավոր առաքելությունը մարզաձևերի մասսայականացումն է, սպորտի և առողջ ապրելակերպի կարուզում է։ Հենց այդ մասին էլ արտահայտվեց միջոցառման պատասխանատու Գյումրու քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Մեխակ Ղազարյանը։ Սպորտի նախարարության հովանու ներքո Հայաստանի Հանրապետությունում և Ղարաբաղի Հանրապետությունում անցկացվում է սպորտի փառատոն 7 մարզաձևերով, տեսնում եք լուրջ մասնակցություն ունեն գյումրեցիները, ակտիվ մասնակցում են և որը մասսայականության համար մեծ նշանակություն ունի ու ավելի շատ է կապում մարդկանց սպորտի հետ, ուստի շատ գերազանց միջոցառում է, մասնակցությունը գերազանց է, կոենք մասնակցությունը ժողովրդին։ Սամվել Աղանյան, Արա Կյուրեղյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։